մեր կառավարությունը վերջին իր կառավարման շրջանում աննախադեպ ծավալի աշխատանքներ է իրականացրել, եւ ես այսօր կարող եմ ասել, որ մեր բանակը այսօր աննախադեպ զինատեսակ բաներ, հնարավորություններ ունի, այսպես ասեմ, հնարավորություն, որը երբեք չի ունեցել, եւ այդ մասին չենք էլ մտածել, որ կարող էր նույնիսկ այդպիսի բան մենք ունենայինք։ Եւ պետք է ասեմ, որ այս ուղղությամբ աշխատանքները նույն տեմպով շարունակվում են։ Մեր բանակը այլ երկրներում գործելու որևէ նպատակ չունի։ Մեր բանակի միակ նպատակը մեր ինքնիշխանության եւ սահմանների ամբողջականության, տարածքային ամբողջականության ապահովումն է ու վերջ։ Բայց մենք պետք է ի զորու լինենք, դա անենք շատ բարձր մակարդակով, ինչը նույնիսկ այսօրվա դրությամբ արդեն կարող ենք անել, բայց կրկնում եմ, շատ կարճ ժամանակ անց մենք ունենալու ենք պաշտպանության բնագավառում լուրջ հաջողություններ եւ կարող ենք մի օր փաստել, որ մեր բանակը արդեն ի զորու է ամբողջությամբ ապահովել մեր երկրի անվտանգությունը։